Եթերում ես շարունակում եմ Մերոնք շարքը, բարև ձեզ։ Եվ այսպես, ինչպես եմ խոստացել էի, այսօր կզրուցեմ Գլենդելի քաղաքապետ կամ քաղաքապետերից մեկը այստեղ կարգն ուրիշ է, պարոն Արտաշես Քասախյանի հետ։ Պարոն Քասախյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք զրուցել։ Վիլյամ Սարոյանը, երբ իր խոսքը սկսում էր, երբ պիտի սկսեր գրել, ասում էր, երբ ես որոշեցի գրել, ուզեցի իմանամ, ես ով եմ, որ կարողանամ գրել։ Իմացա, որ ես Արմենակ երթագուհի Սարոյանների տղան եմ, Բիթլիսից եմ և սկսեցի գրել։ Կուզեի մեր զրույցը սկսենք ձեր արմատներից։ Ես գիտեմ, որ դուք Բոստոնում եք ծնվել, բայց ավելի խորը, մի քանի բառով։ Բուն արմատները մեր արևմտյան Հայաստանից են, եղերնից հետո հորս ընտանիքը, որ կեսարացի է և Բոլիսից դուրս մի փոքր քաղաքով աջիքից է, հաստատվեցին Երուսաղեմ և Բեյրութի շրջաններում, իսկ մորս ընտանիքը, որ Սմիրնա, Իզմիր քաղաքից էր և նաև Անկարայից դուրս հունական հայկական գյուղերից, փախան և կարողացան հասնեն Աթենք, Հունաստան, որտեղ իրենք էլ իրենց կյանքը փորձեցին վերակառուցել, և հայրս մայրս, քանի որ երկու տարբեր տեղերից էին, Սպյուրքի գաղութներից, հանդիպեցին իրարու Երևանի պետական համալսարանում 60-ական թվականների վերջը, երբ քիմիային սովորում իրար հետ, և հանդիպելուց հետո հաստատվեցին, ամուսնանալուց հետո ավելի ճիշտ Երևանում, տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ, որտեղ հայրս շարունակեց իր ավարտական ուսումը քիմիայով, և մայրս էլ, և ընտանիք կազմեցին, անշուշտ այն ժամանակ ընդունված էր, որ համալսարանում կամ երիտասարդ ավելի ժամանակ ստեղծեն ընտանիքները, հիմա մեր հայ զավակները շատ երկար են սպասում, մինչև սկսում են ամուսնանալ և ընտանիք կազմել, և ծնվեցինք Միացյալ Նահանգներում ես և երկու եղբայրներս, բոլորս էլ Միացյալ Նահանգների ծնունդ ենք, ես Բոստոնում, Հարություն մեծ եղբայրս էլ Քեյմբրիջում, և փոքր եղբայրս Վազգենը Նյու Ջերսի Նահանգում։ Բարի տեսեք, պարոն Քասախյան, բուն զրույցին անցնենք, հայ-ամերիկյան հարաբերությունները, դուք պաշտոնյա եք, ամերիկյան պաշտոնյա եք, վերջի ժամանակներս, այսպես ասած, չգիտեմ, դա առաջընթաց է, հետընթաց է, վտանգ է, բայց ակտիվացել են բավականին նախկինի հետ համեմատած։ Կուզեի ես մասին ձեր կարծիքն ասել, շատ հետաքրքիր է։ Ես կարծում եմ, վերջին քանի տարվա ընթացքում պատերազմի պատճառով և Հայաստանի քաղաքականության պատճառով իշխանապողության ժամանակում շատ հայեր սկսեցան ավելի աշխուժանալ, թե դրա հետևանք ինչ է լինելու, դեռ չգիտենք, որովհետև մի բան, որ հստակ է, դեռ արտաքաղթում կա Հայաստանից դեպի արտասահման, բայց գոնե մի բան իմ համար հետաքրքիր է, որ շատերը նոր-նոր են հասկանում քաղաքական աշխուժ լինելու կարևորությունը Միացյալ Նահանգներում, հասկանում են, թե ինչ կարևոր դեր են ունեցել հայկական լոբիական խումբերը, և հիմա փորձում են կամ կան մասներ համայնքի, որ փորձում են վերաստեղծել կամ նոր ձևի ստեղծել այդ լոբիական ուժը, և կան նաև ավանդական խումբեր, որ դեռ շարունակում են իրենց կարևոր աշխատանքը։ Ես ինքս իմ կարծիքով կարծում եմ, որևէ հայ, որ հետաքրքրված է հայ մշակույթի պահպանումով, արժանի է և կարևոր է աջակցման, բայց դեռ կան շատ բաներ, որ չի արվում Սպյուրքում, և դեռ ժամանակը կթելադրի, թե այս հիմակվա աշխուժությունը արդյունավետ է կամ ոչ։ Բարի, ժամանակը ցույց կտա, իրոք։ Ուրեմն, տեսեք, մշակույթից խոսեցիք, շատ հետաքրքիր է։ Տեսեք, մշակույթը իհարկե տարբեր, այսպես ասած, աստիճաններ ունի, ճշմարիտ կատարումներ, ճշմարիտ մշակույթ և աղավաղված մշակույթ։ Ես երեք հարց բարձրացրեցի, ասացի, երկար տարիներ Հայաստանի անկախությունից հետո ես չեմ տեսել, որ Հայաստանի իշխանությունները պաշտոնական գան Սփյուռքի ներկայացնեն, չգիտեմ, պետական նվագախմբերով, պարախմբերով, այսինքն, որ դառնա ավանդույթ, որ ճշմարիտ մշակույթը ինչը մեզ պահում է հիմնականում, չէ, տեղ հասնի, ով գալիս է իր տեսակի մեջ,
Մեկը իր բարեմաստություններն է ցուցադրում երկում, մյուսը չգիտեմ, ինչ որ դրամատուրգություններ է անում, ասում է, սա հումոր է, եւ այսպես շարունակ, խնդիր կա։ Այդ խնդիրներին ո՞նց եք նայում, Հայաստանը պիտի աշխուժանա թե չէ։ Ըստ ձեզ։ Հետաքրքիր հարց է, ես կարող եմ ասել, որ ես հիշում եմ 80-ական թվականներին դեկային մարտիկ, որ գալիս էին Հայաստանից, այն ժամանակ Սովետական Միության Հանրապետությունը, հայ սովետական սոցիալական հանրապետությունից, օրինակ ես լավ հիշում եմ փոքր ժամանակ հրաշալի ձայնը Լուսինե Զաքարյանի, որ գալիս էր Սպիրկում եւ ներկայացնում էր եւ կիսում էր դաղանները մեր հետ, որոնք այն ժամանակ շատ ավելի հայեր ունեին կարոտ Հայաստանի հայրենիքի ովևէ բան հայկական, որտեղ դեր կա, ինչպես անգլենով խոսք ասում է, եկաթե վարագույրը դեր քաշված էր։ Եվ հիմա դե ով գալիս է, թե ինչպես են գալիս, ինչպես են ներկայացվում, հետաքրքիր բաներ կան, որ շատ տաղանդավոր արվեստագետներ, ստեղծագործներ գտնվում են Սպիրկում։ Դժբախտաբար ընդհանրապես կապիտալիստական երկրի ափերը չեն կարողանում միշտ ընդունեն այդ տաղանդը, որովհետև այստեղ տաղանդը հավասար է, թե որքան կարաս այդ տաղանդը օգտագործես փող սարքելու։ Իսկ սոցիալական երկրի մեջ, երբ ամեն հոգեդ, գոնե մի մասը հոգեդ չէր մտահոգվում, կառավարությունը կարողանում էր տալ միջոցը, որով դու կարողանար ստեղծագործել եւ բեմադրություններ անել, գրել եւ այլն, օրինակ ես հիշում եմ մանկությունիցս, երբ այցելում էինք Հայաստան, գրողների միության ամառանոցը Սևանի ափերին, այստեղ այդպիսի բան գոյություն չունի, այսինքն Ամերիկայում չկա կառավարական կազմակերպված մի, ասենք թե, դաչա կամ տուն, որտեղ ամերիկյան գրողները գնան, հանգստանան եւ ստեղծագործեն։ Դե համար այդ բաները խաչաձևում է լինում, երբ մի սիստեմ գալիս է մի տեղ, որտեղ հողը դեռ չի մշակված այդպիսի բանի, անշուշտ կա այստեղ հայ մասա, որ կարոտ ունի այդ բաներին հայրենիքի, բայց դե չգիտեմ, որտեղ կարող ենք ասել նաև քանի հատ գրախանութ կա այստեղ Սպիրկում, Լոս Անջելեսում քանի հատ հայրեն լեզվի գրախանութ կա, եւ ապրիլ գրատունը կա, Սարդարաբատը կա, բայց իրենք էլ հազիվ, այսինքն իրենք չեն աշխատում իբր բիզնես, երբ գնաս ովևէ ժամի այդ գրախանները, որ ես իմ միջայլոց գնահատում եմ, ու կարծում եմ մեր Սպիրկի գանձերից մեկն են, այսինքն շատ հաճախորդներ չկան, եւ երիտասարդությունը, երբ նայում ես, թե իրենց ուշադրությունը ինչի վրա է, ավելի այդ բջիջային հերաձայների եւ բաների, ուրեմն պետք է մարդիկ էլ անեն այն, որ փորձեն ժողովրդի ուշադրությունը գրավեն, և դա դժվարանում է ոչ միայն այստեղ Սպիրկում, բայց Հայաստանում էլ։ Հայաստանում շատ ավելի մարդիկ գիտեն և Eurovision-ի մասնակիցների անունները, քան գիտեն մեր հսկա գրող պատմական վեբերի հեղինակների անունները։ Ես հենց դա եմ ասում, այսինքն ոչ թե խնդիրը մենք պիտի դնենք սա լավն է նավատը, պիտի ցուցադրենք լավը, մերես լավը, ստեղծես այդ կապը, ավելի ջերմացնես, քանզի պետությունը եւ Սփյուռքը, մենք մի պետություն էլ էստեղ ունենք, մի պետություն էլ Ռուսաստանում ունենք, այսինքն մի Հայաստանի նկատի ունեմ ժողովրդի քանակով, այդ բոլորին պիտի հոգևոր սնունդը հայրենիքից գա։ Հիմի ուզում եմ մի քիչ, մի քանի բառ խոսենք, ծանր թեմա է, մենք որ հանդիպեցինք, դուք ասացիք, ես սարսափում եմ երբեմն Հայաստանի համար, երբ որ մի երկրի 70-80%-ը դիմել է գրին քարտ շահելու, այսպես ասած, վիզա ստանալու համար, վախենում եմ ապագան շատ մշուշոտ է։ Ես ընդհանրապես պատմությունը, երբ նայենք հայ ազգի, երբ նայում ենք որտեղից հայը որտեղ են ապրել և ուր են այսօր, թե որտեղ են այսօր ապրում, մի բան հստակ է, որ չի գնում դեպի, ասենք թե, շատանալու։ Մի պահ կար, ասենք թե 90-ական թվականներից հետո, երբ կարողացանք ազատագրել Արցախյան հողերը, եւ դեռ մի հույս կար, որ Հայաստանը կունենա մի հողամաս, որի վրա կարող է շարունակի ապրել անկախ, ազատ եւ բավարարվի իր արտադրածով, որ հասնի բոլոր հոգեին իր բնակչության, բայց այսօր դա գնում է հակառակ ուղությամբ։ Եթե նայում ենք օրինակ ամիջական Արցախյան պատերազմի, այս վերջին 44 օրվա պատերազմի
հետևանքներին, երբ Երևանում գոնե ինչ որ ես եմ հասկացել եւ միջալոց ճշտեմ, որ ես այդտեղ չեմ, ուրեմն անձնապես չեմ տեսնում, ինչ որ ես հասկանում եմ երկրորդական, երրորդական եւ լուրերի միջոցով ենք հասկանում, երբ տեսնում ենք, թե Հայաստանը չկարողացավ բոլորին ընդունել բավարար չափսով Արցախից եկած փախստական կամ գաղթականներին, դե ինչպես մարդ համոզվի, ասենք թե, որ Երևանը կամ որևէ մասը Հայաստանի պիտի կարողանա, ասենք թե, ընդունի ավելի մեծ մասա սպյուքի հայությունից, որ ուզում է, ասենք թե, որ ենթադրենք ուզում է վերադառնա Հայաստան, դա է, չէ, բոլորի երազը, որ վերադառնանք Հայաստան, եւ դա եղել է հարյուրավոր տարիներ վերջ, նույն շարունակ այդ անդադար կրկնելը, որ պիտի Հայաստան, հայերս վերադառնանք մեր հայրենիք. Իսկ ինչ որ մեզ իրականությունը ցույց տալիս, դա ավելի իդեալիստիկ երազ է, իրականությունը չէ, եւ չգիտեմ ինչը պետք է փոխվի, որ իսկապես հոսանքը դառնա դեպի Հայաստան, փոխանակ Հայաստանից դուրս գալ։ Այստեղ անգամ խնդիրը, ես կարծում եմ, ոչ թե ներգաղթն է կամ արտագաղթը, խնդիրը նա է, որ Հայաստանը կառավարվի այն աստիճան իդեալ, ինչպես դուք եք ասում, այ իդեալական, որպեսզի մեր սրտի անկյունում այն մեր կանաչ օազիսը լինի, թերևս սա է մեր բոլոր հայերի երազանքը, շատ շատերը գալիս են նեղացած, գալիս են, չգիտեմ, անհույս, գալիս են անչազուրկ եւ այլն եւ այլն, մի փոքր ժամանակ հետո բոլորի սրտում էլի Հայաստանն է, ասում են, հետ նանից այդ, ես հանդիպեցի մի մարդու, ով 30 տարի ամեն ամիս $420 գումար էր փոխանցել համահայկական հիմնադրամի, վարորդ, փոխատեր չի, ես չի, են չի, էլի, եւ այս տեսակները շատ կան իրենց հոգու ծովենները, բայց Հայաստանը պիտի արդարացնի բոլորի ցույցերը դերևս։ Ես կարծում եմ, որ դա շատ աշխատանք է արվելու, եւ ինչպես ասացի, ես չեմ տեսնում այդ, այսինքն, դիմավորելու բնավորությունը, ասելով, որ սա, օրինակ, գիտեմ, որ այժմ կան պայմաններ եւ օրենքը փոխվեց, թե սպյուքի հայությունը ինչպես կարող է դիմի քաղաքացիության Հայաստանի, եւ կարծեմ մի ավելնորդ քայլեր դրվեցին, որ պետք է մեկը ապրի Երևանում, սակայն Երևանում չէ, գնայք Հայաստանում մի քանի օր, կարծեմ 60 օր շարունակ այդպիսի, եւ օրենքը գնայք, որ հստակ, այսինքն լավ ծանոթ չեմ, բայց այնքան հստակ է, որ դա տարբերվում է, ասենք թե, ուրիշ երկրների օրենքներից, Իսրայելում, եթե մեկ ուզում նա Իսրայելի քաղաքացի լինի, որևէ հրեա, որ նույնիսկ կյանքում ոտք չի դրել Իսրայելում, եթե գալիս է ապրելու Իսրայել, կարող է դիմի եւ ամիջապես ստանա այդ քաղաքացիությունը այդ երկրի, ես կարծում եմ այդպիսի պետք է քայլեր արվեն Հայաստանի կողմից, չգիտեմ, ես դա իմ մասնագիտությունը չէ, ես կարող եմ տեղական քաղաքի հարցերի մասին խոսեմ, բայց իբրև հայ, հույսս այն է, որ մի բան կփոխվի, որ շատ ավելի հայեր ուզենան կապը զորացնել Հայաստանի հետ, մի բան գիտեմ եւ բոլորս գիտենք, այն է, որ ինչքան որևէ ազգ մնա հերու իր պապենական հողերից, այնքան հնարավորությունը կամ իականությունը, որ հայ կամ այդ արմատները կմնան զորավոր, պակասում է։ Հաջորդ ծերնե, այո, ես կարող եմ ծնվելով Միացյալ Նահանգներում եւ գնայք, որ կարողանում եմ շատ դժվարությամբ արտահայտվել հայերենով, եւ չէ, ես գիտեմ, որ ծամծում եմ բարերը, հստակ չի հնչվում, երբեմն ուղեղիս մեջ պետք է թարգմանեմ նախքան արտահայտելը, բայց եթե ես հազիվ եմ կարողանում անել, դե հնարավորությունը կամ գաղափարը, որ իմ թորները, եթե թորներ ունեցա, կարողանան հայերենով նույն ձևի արտահայտվել, շատ ավելի քիչ է, եւ ամեն սերունդով դա գնում է եւ ավելի է թուլանում, դա իրականություն է։ Հիմա գիտեմ, որ շատ հայեր, որ մանավանդ Հայաստանից գաղթել են այստեղ, ասենք թե 80-ական թվականներից հետո կամ 90-ական թվականներից հետո կամ ասենք թե վերջին տարիների ընթացքում, կարող է ուրիշ մոտեցում ունենան, բայց իրենք պետք է նաեւ նայեն, թե հայ որևէ սպյուքի գաղութի պատմությունը ինչ է եւ ինչպես են այս սպյուքական համայնքները մի ժամանակներ եղել զորավոր, բայց անխտիր բոլորն էլ կամաց-կամաց անհետացել են, լինի դա Լեհաստանից, լինի դա միջին արևելքից, ինչ որ տեսնում ենք այսօր, լինի դա եվրոպական երկրներից, Ամերիկայում Watertown, Fresno, հիմա նաև Գլենդել, ես
Եվրակայական մոտեցում չունեմ կարծելով, որ 100 տարի հետ այսօրվանից հայ գաղութը այստեղ Գլենդելում կունենա նույն դեմքը, ինչ որ ունի այսօր։ Այսինքն կարող ենք արձանագրել, Հայաստանը պիտի հնարավորինս պարզեցնի իր հայրենակիցների, սփյուռքի հայրենակիցների, այսպես ասած, խնդիրները, ճաշակը, համահունչ որ լինի, Հայաստանը պիտի որպես պետություն, որպես բոլոր հայերի աշխարհի մայրաքաղաք, երկիր, այսպես մշակութային ճիշտ քաղաքականություն բանեցնի, որպեսզի սփյուռքը հնարավորինս երկար ապրի։ Այո, այո։ Բարի պարոն Քասախյան, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ես եկա մոտակա քաղաքապետարան, մի քիչ տարակուսեցի Երևանի քաղաքապետարան, հենց այնպես չգիտեմ, ոչ ոք դուք չասեց ուր եք գնում, ինչ եք անում, մի ոպե զանգեմ, չեմ հասկանում, ես ինչ համակարգ է, բայց ես համակարգը հրաշալի աշխատում է, և լավ է, որ մեր հայրենակիցները այդտեղ ունեն իրենց ներդրումը։ Այսպես Մերոնքի ունկնդիրներ, այսպես աշխատանքը միշտ էլ արդյունքները տալիս, և Հայաստանի իշխանությունը, պարոն Քասախյանի ասացին, թող ականջալուր լինի, բոլորս ենք դա ասում, ովքեր տեսնում են, սփյուռքը պահում է Հայաստանը, և հակառակը Հայաստանը իր մաքրեմաքուր և պարզեցված մոտեցումներով սփյուռքի հետ ավելին կարող է ստանալ, և ավելի, այսպես ասած, ջերմ ու դեռ երկար ու երկար մաքուր ու ազնիվ հարաբերություններ կունենանք։ Ես պարզապես պիտի ասեի, որ գիտեք, երբ նայում ենք, թե ինչպես է հայությունը պահպանվում որևէ տեղում, դա սկսում է փոքր տարիքից, երբ նայում ենք, օրինակ, ես ինքս տեսնում եմ, թե մեր երիտասարդությունը այստեղ ինչով է սպառվում, ոչ մի տեսակ, այսինքն, թել չկա, որ իրենց կապում է իրենց արմատներին, երբ նայում ենք մուլտիկներից, երբ նայում ենք գրքերից, երբ նայում ենք ինչ արտադրվում է կամ տպվում է, կան, այսինքն, լավ գետեր, երբ տեսնում եմ մի քանի շարք գրքեր, որ որակով լավ են, բայց շատ անգամ այդ գրքերը ասենք, թե թարգմանվում են ուրիշ լեզվից, և դա էլ ոչինչ դեր, բայց օրինակ, երբ նայում ենք հայկական, երկու բան պետք է արվի, որ հայությունը պահպանվի սփյուռքում, մեկը պետք է վերցնենք այն, ինչ որ ունենք արդեն հայերեն լեզվով, սկսած մեր մեծ գրական, այսինքն գործերով, և դրանք պետք է բոլորը թարգմանվեն անգլերենի, որովհետև այսօր Ամերիկայում և ամեն լեզվի շատ ավելի ինֆորմացիա մարդիկ կարողանում են օգտագործեն իրենց երկրի, ապրած երկրի լեզվով, դա լինի ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն, քան ասենք թե հայերենով, հայերենը դառնում է դժբախտաբար մի ավելնորդ արգելք հասկանալու և մշակելու այդ զգացումը, որ մեկը հայ է, և երկրորդը, որտեղ նայի, որևէ գնա, որևէ այսօր դպրոց այստեղ Գլենդելում, որտեղ մեծամասնությունը, շախչախի մեծամասնությունը աշակերտների հայ են, և լսեք, թե սպոսանքի ժամանակում իրենք ինչ լեզվով են իր հետ խոսում, ինչ լեզվով են խաղում, իսկ ինչ լեզվով որևէ մարդ, որ խաղում է, դա դառնում է այն լեզուն, որով մտածում է հետո երբև մեծ մարդ, և երբ նայում ենք, թե ապրանքը, որ կան գրախանութներում, խանութներում մեր երիտասարդների համար, շատ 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 թույլ է համեմատած ամերիկյան շուկայում, ինչ որ արտադրվում է և անընդհատ ուղարկվում է, ուղարկվում է մեր երիտասարդներին, հիմա որևէ ծնող պիտի նայի, թե զավակ ինչ ուզում գնա, ուզում նայի հայկական, ասենք թե երկրորդ որակի, երրորդ որակի կարգի մի հատ մուլտիկ, կամ Դիզնի որակի մուլտիկները, որ ամբողջ աջ-ձախ կա և անընդհատ շուկան դրանով է լցված։ Ձեր տարիքը քաղաքականությունը, եթե թարգմանվի, այդ նույն, չգիտեմ, իսպանացուն, անգլիացուն, ամերիկացուն, դու կունենաս թարգմանությունը և կարող ես, այսպես ասած, մեկ Թումանյան մատուցել, մեկ Իսահակյան, մեկ Սևակ, մեկ Շիրազ, այսինքն դու կկարողանաս խոսել նաև ինքնությունը ցուցանելով։ Ես գիտեմ մի քանի, ասենք թե նկարիչներ, մուլտիկ սարքողներ այստեղ, որ տարիներով փորձում են Սասունցի Դավիթի, Սասնաձերի այդ առասպել և ոտանավոր մուլտիկի սարքել, և դեռ չեն հաջողում, ես չեմ հասկանում, թե ինչպես մի գաղութի մեջ, որտեղ ունենք շատ մեծահարուստներ, ունենք մարդիկ, որ սիրում են իրենց փողը ցուցադրելով գնալ ճաշկերույթների, շքեղ մեքենաներ քշելով, քանի հարյուրավոր, հազարավոր դոլարներով, չեն կարողանում գտնել իրենց սրտի մեջ այդ բանը, որով կարող են ներդրումներ անել
այդ բաները իրականացնելու։ Եվ դժվար է, եւ այդ մեր բնույթի մեջ չկա։ Հնդկերեն ամերիկյան բնիկ հնդիկների խոսքերի մեջ մի խոսքա, որ ասում է, մարդկ միայն սկսում է հասկանալ, ինչ է մարդկությունը, երբ ցանում է ծառը, որի շուկի տակ ինքը երբեք չի նստի եւ այլի։ Իսկ մերոնք ասելով մեր ամբողջ հայությունը ավելի ամիջականի մասին են մտահոգ իրենց ամենօրյա կյանքի, եթե մեկը գալիս է երկիչ կամ բան, փոխենակ մի շքեղ սրահ կառուցվի հայ համայնքի գումարներով, գնում ենք կամ օտար սրահում, կամ պետքա գնանք մի սրահ, որտեղ պիտի ուտենք լսելու ժամանակ խորվածը, դե շատ բաներ կան, որ պիտի սարքվեն մեր համայնքում, բայց պետք է համայնքը ինքն է սկսի սարքել, կառավարությունը, գոնե ամերիկյան կառավարությունը շատ մեծ դեր չունի դրա մեջ։ Համայնքը եւ Հայաստանի իշխանությունները, ես վստահ եմ, սա շատ կարեւոր է։ Այն ինչ դուք ասում եք, հուսով եմ, որ մեր իշխանությունները ականջալուր կլինեն եւ ամեն ինչ լավ կլինի։ Կհանդիպենք, առողջացեք։